zaman Darnal kırgın ağı olimpiyakan şampiyon. Կարևորը այն նպատակն է, որի համար գնում ես։ Պարտավոր եք մեր երկրի պատիվը բարձր պահել։ Ես Արսեն Հարությունյանն եմ, ծնվել եմ Մասիս քաղաքում, ծնվել եմ 1999 թվի նոյեմբերի 22-ին, զբաղվում եմ սպորտով 16 տարի, հանգիստ, բարի, մարդը, ընկերներս ինձ թվում է կասեն, ինչպիսի մարդ եմ, սիրուն չլինի, որ ես իմ մասին ասեմ, այդ թողեմ կողի կարծիքներին, շատ դժվար է եղել, շատ մեծ դժվարությունների մեջով եմ անցել, որ հասել եմ այստեղ ու հլը կան դժվարություններ, որ պետք է անցնեմ, որ ես իմ նպատակներին հասնեմ։ Թազա չէի ուզենա անցնեի այդ ճանապարհը, որովհետև էլի երկար ճանապարհ ունեմ անցնելու։ Շատ հետաքրքիր է, շատ դժվար է, ինձ համար սպորտից բացի կյանքում ուրիշ դժվարություն չկա։ Իմ համար ամենադժվարը սպորտն է։ Սպորտը կյանքում շատ բաներ է փոխում, շատ լավ հատկանիշներ է ձևավորվում մարդու մեջ։ Իմ համար սպորտը մի ուրիշ բան է, ես սպորտով ապրում եմ։ Ինձ համար դա մեծ հաղթանակ էր, որ ես ինքս իմ մեջ վստահ լինեմ, որ ես կարող եմ ավելի մեծ բաներ հաղթեմ։ Հիմա որ դու էլ էլի խոսացիր այդ պահից, առաջինը գալիս է, որ գոռում էի գորգի մեջից մեծեր Եվրոպայի չեմպիոն, միշտ հենց այդ Եվրոպայի չեմպիոն բառը գալիս է, այդ եմ էլի հիշում, աշկերիս դեմը այդ է գալի ու ջանս միշտ փշաքաղվում է։ Հաղթանակ, այդ հաղթանակ բառի մեջ լիքը բաներ է թաքնված, հաղթանակի տակ պարտությունն է, եթե այդ պարտությունը չլինի, հաղթանակն է չլինի։ Կյանքում դժվար է, շատ դժվար է, որ միշտ հաղթես։ Կյանքում սպադեր է լինում, որ պետք է ճիշտ էդի օգտագործես, որ կարողանաս հաղթես։ Պետք է պարտությունը ճիշտ տանես։ Այդ որ պարտությունից հետո գաս էլի ուրախ զվարթ անցնես քո ամենօրյա գործին, հաստատ էլ այդ հաղթանակը չես տենա։ Պետք է գաս, հասկանաս, թե ի՞նչ ես պարտվել, ինչ ուրտեղ ես թերացել, այդ թերությունները շլկես, որ կարողանաս հաղթես։ 2015 թվականից եմ Հայաստանի հավաքականի անդամ, ինձ համար մեծ պատիվ է, որ ես կարողանում եմ իմ երկրի երագույնը բարձր պահել։ Դա ուղղակի բարեր չի, որ մենք ասում ենք, մենք դրանով ապրում ենք, ես ինքս հայրենասեր մարդ եմ ու ես իմ հայրենիքի համար ամեն ինչ կանեմ, որ իմ հայրենիքում կարողանամ ուրախացնել իմ ժողովրդին։ Դա նպատակ էր, որ ես իմ նպատակին հասնեի, որ կարողանայի ուղեգիր նվաճեի ու օլիմպիական խաղերի մասնակցեի։ Բարդը այնքանով էր բարդ, որ ես շատ երկար ճանապարհ եմ անցել դրա համար, տարիներով մտքումս այդ մրցումը պարապել եմ, որ հեսա բարկանիշային մրցաշարն է ու պարապել եմ, անգամ կարանտինի վաղ, դեմ ոչ մի զալերը բաց չէր, բայց ես ջերմուկում իմ եղբոր հետ իմ մարզումներն էի անցկացնում, մտքումս, որ ես պետք է բարկանիշային մրցաշարի մասնակցեմ, այդքանով էր բարդ։ Ինձ թվում է շատ հետաքրքիր է լինելու, իմ մոտ առաջինը միշտ լավ է ստացվում ամեն ինչն է, չեմ կարող, չեմ պատկերացնում հիմա, չեմ առանձնացրել սենց իմ մեջ, դրա համար չեմ կարող պատկերացնեմ, իսկ
փոքր ժամանակ, որ օրինակ հարցնեիք 15 տարեկանում, որ առաջին անգամ Եվրոպայի առաջնությունը էի գնում, ցինց ինչ էի պատկերացնում, դա կարամ ասեմ, բայց ուղղակի արդեն իմ համար սա նույնն է։ Գորգը գորգա մնում, կապ չունի։ Մեկի անունը Եվրոպական խաղերա, մեկին աշխարհի առաջնությունն է, մեկին Օլիմպիական խաղեր, բայց գորգը նույնն է։ Նույն մարդիկ են։ Ну, առաջին անգամ որ մասնակցեի, вообще մասնակցած չլինեի, կարայի բացատրեի, բայց նեմ որ նույնն է։ Ուղղակի ես ինձ գորգի մեջ կարամ տեսնեմ հանգիստ շատ, որ հանգիստ գոտեմ արտեր եմ վարելու։ 6 րոպեվա մեջ կարաս քո անունը ոսկե տառերով գրես, կարաս կյանքդ մի 190 աստիճան փոխես։ Այդ 6 րոպեից է կախված ամեն ինչ։ Ես առաջինը գնահատում եմ իմ տանջանքը, որ մենակ ես չեմ տանջվել իմ մեկ էլ իմ մարզիչների, որ ես երկար ճանապարհ եմ անցել ու ես որ հասնում եմ այդտեղ արդեն որ պետք է գոտեմ արդեն, ես հիշում եմ թե ինչքան ճանապարհ եմ անցել, ես չեմ կարող այդքան, ընդամենը 6 րոպեում սաղկցեմ ջուրը ու դրա համար միջև վերջ պայքարում եմ, չեմ մտածում հաղթելու, պարտվելու մասին, չէ, մտածում եմ թե ինչ ճանապարհ եմ անցել, ինչքան բան եմ սովորել ու պետք է այդ իմ սովորածը գորգի մեջ անեմ, դրա համար եմ այդ ճանապարհը անցել ու տենց եմ մտածում, չեմ մտածում կրել կրվելու մասին, եթե կրել կրվելու մասին մտածեմ, ինձ թվում է կխանգարի ինձ։ Օգոստոսի 4-ին, 5-ին ես վստահ եմ, որ իմ օրն է լինելու, երկնքում իմ աստղն է փայլելու ու ինձ աստղերը հուշում են, որ այդ օրը հաստատ իմ աստղն է փայլելու, այդ օրը այդ ժամին ով լավ զգաց, թո ինքն էլ հաղթի Աստված բոլորիս հետ, ես չեմ առանձնացնում, ասեմ, չէ, ես եմ, չէ, բոլորն են մարդ են, ինպես մարդ են, իրանք էլ ունեն ձեր, ոտ, որ այդ օրը ով լավ զգաց, թո ինքն էլ հաղթի, ով արժանի է, թո ինքն էլ հաղթի, եթե ես արժանի չեմ, թո չհաղթեմ, արժանի եմ թե ոչ, թո Աստված այդ որոշի, ես կարամ ասեմ, որ ես ինչ ինձանից է հասնում, ես ամեն ինչ անում եմ, որ արժանանամ դրան, իմ պարապունքներին միշտ ամենալավ վիճակում ներկայանում եմ ու լավ մարզվում եմ, որ արժանանամ դրան, որ լավ է լինելու ամեն ինչ։ Ես ուզում եմ, որ իմ ընկերների հետ միասին Տոկիոյում կարողանանք լավ մասնակցենք ու մեդալներով հետ վերադառնանք Հայաստան, որ մեր ազգին ուրախացնենք։ Երազներին հավատում ես։ Այսքան ժամանակ ինչքան երազ տեսել եմ, իմ երազները լրիվ հակառակն է կատարվում։ Մեկ թե երկու ամիս առաջ Արտուր Ալեքսանյանի վրով եմ տեսել այդ երազը, տեսել եմ, որ ինքը պարտվում է ու ես վստահ եմ, որ հակառակը կատարվելու է էլի իմ երազը ու ինքը հաղթելու է Աստված իրա հետ, ինքը օլիմպիական չեմպիոնի ոգի ունի, այդ ոգին այդ օրը զարթնելու է իրա։ Ուզում եմ դառնալ կրկնակի օլիմպիական չեմպիոն։ Կարևորը այն նպատակն է, որի համար գնում ես։ Պարզավոր է մեր երկրի պատիվը բարձր պահել։